Այն ժամանակ Աստված կթագավորի Աստվածածներին մեջ, Տերը Տերերի մեջ, թագավորը թագավորների մեջ. Այս է Պողոս առաքյալի խոսքերը, որով խոսում է Տիրոջ երկրորդ ահավոր և սոսկալի Գալստյանի մասին, որտեղ ամեն ինչ Աստվածային իմաստության և նախախնամության մեջ արդեն իսկ հայտնի է և կարգավորված ու իմացված։ Եվ Աստված թագավոր է, Հայրը թագավոր է, Որդին թագավոր է, Սուրբ Հոգին թագավոր է, երեք թագավորներ և մեկ թագավորություն։ Հայրն Աստված է, Որդին Աստված է, Սուրբ Հոգին Աստված է, երեք Աստվածներ և մեկ Աստվածություն, մեկ Աստված։ Հայրը Տեր է, Որդին Տեր է, Սուրբ Հոգին Տեր է և մեկ Տերություն։ Ուրեմն առաջին թագավորությունը Աստվածության մեջ է, Աստված թագավոր է և իր մեջ կարգավորեց թագավորությունն ու Աստվածությունը և Տերությունը։ Եվ այդպես էլ հաստատեց նաև երկնքում թագավորներ և ուշխարներ ու Տեր, դրանք անմահ հրեղեն անյութ հրեշտակներն են, որ պետք է թագավորեն հնազանդվելով, պետք է տիրեն տիրվելով, պետք է իշխեն իշխվելով, պետք է հնազանդվեն Տիրոջ հրամանին, պետք է կատարեն Աստծո կամքը, պետք է իրականացնեն այն ինչ, որ Աստված է ուզում։ Բայց ցավոք սրտի նրանցից մեկ առուսյակը չկատարեց Տիրոջ կամքը, չհնազանդվեց Տիրոջ պատվիրանին և զրկվեց երկնային թագավորությունից, վտարվեց դժոխք երկի իջան։ Երկրորդ թագավորությունը, որ Աստված հաստատեց երկիրը, Ադամի դրախտն է ու պարտեզ։ Այնտեղ կային թագավորներ, վեցերորդ օրը ստեղծված, գազանների վրա թագավոր նշանակվեց արյուծը, անասունների վրա թագավոր նշանակվեց եզը, թրջունների վրա արծիվը և ողջ առաջության մարմնավոր գազանների, թրջունների, բնության, մուսականության վրա թագավոր նշանակվեց մարդը, Ադամ, մեր նախաստեղ ծնող, որ պետք է թագավոր էր և իշխեր ողջ առաջությանը, որ ստեղծված է Տիրոջ կողմից, բայց նախ և առաջ ինքն իր մեջ պետք է կարգավոր էր թագավորությունը, որտեղ Աստված մարդուն երամասնյա է ստեղծել, բան ցասում են ցանկություն և Աստվածային բարձրագույն տնօրենությունը գտնվում է մտքում, խոհեմության իմաստությամբ պետք է կարգավորել իր էությունը, իր բովանդակությունը, մեր միտքը պետք է իշխե ցանկության և ցասումների վրա, և այդպես երբ որ ինքն իր մեջ կատարելապես կարգավորվել ու թագավորել, այն ժամանակ կարողանալ թագավորել նաև ողջ առաջությանը։ Բայց ցավոք սրտի, ինչպես առաջին փորձությանը ենթարկվելով ընկավ առուսյակը, այնպես էլ երկրորդ փորձության ենթարկվեց մեր նախաստեղ ծնողը, չկարողացավ հնազանդվել Տիրոջ հրամանին, իր մտքով ապստամբեց Աստծո դեմ և անհնազանդ գտնվեց, կորցրեց իր ներքին թագավորությունը, կորցրեց իր ներքին կարգավորությունն ու ներդաշնակությունը, այնուհետև կորցրեց նաև արտաքին թագավորությունը։ Այլևս չէր իշխում կենդանիների վրա, այլևս չէր կարող ազատորեն շրջագայել ու վայելել դրախտի երանությունը, այլ մտարվեց դրախտից, կուշ և տատաս բուսնով երկի եկավ, որտեղ այլևս տեղ և թագավոր չէ, այլ ծառայել, որտեղ չհնազանդվեց Աստծո հրամանին։ Այդպես էլ երկրի վրա բազմաթիվ թագավորներ եղան, ինչպես Դավիթ թագավոր, ինչպես Սողոմոնը, ինչպես Հոսյան, ինչպես Եզեքիելը, որ բարեպաշտ թագավորներ եղան, իրապես որոշեցին և կարողացան իշխել իրենց ներքին թագավորության վրա,
այսինքն իրենց ոգում, մտքում, սրտում կարգավորել աստվածային թագավորությունն ու իշխանությունը, այնուհետև թագավորեցին ու տվեցին Իսրայելի երկրին, Հուդային թագավորության Հրիաստանին։ Ի վերջո եկավ թագավորների թագավորի, Տերերի Տերի, Աստվածների Աստծո թագավորության սկիզբը, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ժամանակաշրջանը, մեկ թվականին ծնվեց իրական թագավորը, Քրիստոս։ Եվ հենց նույն ժամանակաշրջանում ծնվեց նաև մեր բարեպաշտ առաջին քրիստոնյա թագավորը, ապրած թագավորը, որի տոնն է ասել։ Տեսեք, որքան մեծ է մեր առաջին թագավորի Ամգարի դերը և նշանակությունը, նախ երկային թագավորությունների կարգավորման իմաստով, բայց նաև երկրի վրա աստվածային թագավորությունը հաստատելու փորձով։ Ամգարը Քրիստոսի մարմնավոր ժամանակակիցն է։ Ամգարը առաջին բարեպաշտ իշխան ու թագավորն է, որ առանց Տիրոջը տեսնելու հավատաց նրան։ Եվ Քրիստոսի երանիի մեջ ընկավ, երանի անձովքեր չեն տեսել և հավատում են։ Իրապես Աբգարը իր մարմնավոր աչքերով չեր տեսել Տիրոջը, բայց հեռակա լուրերից հոգու աչքով տեսավ, լսեց և հավատաց Տիրոջը։ Եվ պատգամավորն է ուղարկեց Քրիստոսի մոտ և ասաց, Տեր, թող Հրիաստանը, արի միասին մենք կթագավորենք այս երկրում համերաշխությամբ և սիրով, որքան անգերծ միամիտ հավատք ուներ Աստծո համտեր, որ հավատում էր, որ եթե Քրիստոս գա, ապա միասնաբար պետք է թագավորեն, և սեր ու խաղություն պետք է լինի։ Բայց Տերը պատասխանեց և ասաց, որ այժմ չեմ գալու, որտեղ ես չեմ եկել թագավորելու, ես եկել եմ ծառայելու, ես եկել եմ զոհաբերվելու, ես եկել եմ խաչվելու և մարդությունը փրկելու, հետո թագավորելու։ Եվ հավատաց Աբգարը, և ստացավ իր հավատքի արհավաչյան, որովհետև Աստվածային խոստումը նրան պատասխան տվեց և ասաց, որ իմ աշակերտներից մեկին կուղարկեմ քո՝ Թադեոս առաքյալին, որ կգա, թե քեզ կբժշկի, թե քեզ Աստվածային լուսով կլուսավորի, և դու հավիտյան ժամանակներում կկոչվես առաջին բարեպաշտ թագավոր։ Ուրեմն այսօր այդ առաջին բարեպաշտ թագավորի Աբգարի ծնունդը, որից հետո Քրիստոս բազմաթիվ թագավորներ ու տերեր հանեց երկրի վրա, նախ սուրբերն էին թագավոր ու տեր երկրի վրա, որտև սուրբերը կանխարելապես իշխում էին ու կարգավորին իրենց միտքը, իրենց հոգին, իրենց կրքեր, իրենց զգացմունքները, թագավոր էին իրենց գերության վրա։ Ես սկսեցին թագավորել և իշխել բոլոր մարդկանց հոգիների վրա, աստվածային դրամալով, որտև Աստված մեծ իշխանություն է տվել սուրբերին, որտև նրանք իրենց օրոք մեծ սեր, մեծ նվիրում ու զուհաբերություն ցուցաբերեցին Աստուծո համտեր, և Աստված է իրենց սիրով իբրև պատասխան նշանակայց թուրք, իբրև սուրբեր, իբրև թագավորներ երկրի վրա, իբրև իշխաններ ու տերեր հավիտյան ժամանակների համար, որտեղ սուրբերը ոչ միայն թագավորեցին իրենց երկրավոր կյանքում, այլ նաև իրենց մահվանից հետո թագավորում են այսօր ևս իրենց միջնորդության ու բարեխոսության, բայց բոլորը սպասում են և խոսում ճշմարիտ թագավորի գալստյան մասին, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստյան մասին, և պետք է թագավորը երևա թագավորների մեջ, և Աստված պետք է երևա աստվածածածների մեջ, և Տերը պետք է երևա Տերերի մեջ, և բոլոր թագավորի հարություն կառնեն, կանգնեն Աստծո դատաստանի առջև, և իշխեն ու գդատեն բոլոր ազգերին, որտև նրանք թագավորներ են կարգված Աստծո կողմից։
բայց սիրով կմիավորվեն թագավորների թագավորին, տերերի տերերին։ Աստվածների Աստծուն, մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոս։ Ուրեմն նաոթենք, որպեսզի ապրանք թագավորի բարեկոցությամբ Աստված ողորմությունը մեզ արի, այդ ահեղ ու սոսկալի օրը, երբ վերականգնի իրական թագավորությունը Հայոց, իրական քրիստոնեական բարեպաշտ իշխանությունը Հայոց, որպեսզի դրանով մտնենք համբերակ։ Thank you.